Անցյալ տարվա հոկտեմբերի 20-ին Ստամբուլի կենտրոնական Բեյողլու թաղամասում գտնվող հայկական 3 խորան եկեղեցուց դուրս բերեցին մի դագաղ։ Հնչեց Դլեյ Ամանը, ապա Կոմիտաս։ Դագաղը ծածկված էր Թուրքիայի պետական դրոշով։ Նույնիսկ Էրդողանը խոսեց։ Ստամբուլի աչքը փակվել էր։ Լուսանկարիչ, որ ծնվեց որպես Արա Տերտերյան ու մահացավ որպես Արա Գյուլեր, հազարամյակի 10 մեծագույն թուրքերից մեկը։ Ես չգիտեմ, թե ինչու է Տերտերյանը իր ազգանունը Գյուլեր դարձրել, բայց ասում են, մեծ լուսանկարիչը երբեք չի թաքցրել իր ծագումը։ Ու եթե հազարամյակի 10 մեծագույն թուրքերից մեկը հայ է, ուրեմն ցեղասպանությունը հենց դա է ու հիմա է։ Ստամբուլից շատ հեռու Ատլանտյան օվկիանոսի պորտուգալական ափին, Լիսաբոնից 20 կիլոմետր հեռավորության վրա մի քաղաք կա՝ Սետուբալ։ Մոտավոր հաշվարկներով Սետուբալի լողափում հանգստանում է 50-ից 70 հազար մարդ, ամենաքիչը։ Ավելի համարձակներն ու կրկոտները ոչ հայեցի բաներով են զբաղվում։ Վերջերս հայոց ցեղասպանությունը ճանաչած իսպանական քաղաքներից 37-րդը, Բուրգոսը, ունի 178574 բնակիչ։ Սա որպեսզի հասկանալի լինի, թե մենք որքան կուրախանանք, եթե Սետուբալի միայն լողափը ճանաչի հայոց ցեղասպանությունը։ Ի դեպ, Պորտուգալիան հայոց ցեղասպանությունը չի ճանաչել, այն չի ճանաչել նաև Սետուբալի քաղաքային խորհուրդը։ Սա այն պարագայում, երբ մենք ձգտում ենք, որ ամբողջ աշխարհը ճանաչի ու դատապարտի 20-րդ դարի սկզբին մարդկության դեմ կատարված առաջին հանցագործությունը։ Անկեղծ ասած, երբեք չեմ հասկացել, թե ամբողջ աշխարհ ասելով մենք ինչի նկատի ունենք։ Օրինակ Պորտուգալիան, թե ասենք Սետուբալի լողափում Սանտա Կլարա սրճարանի սեփականատեր Դոնիա Կլարան, որը իմիջալյոց չի ճանաչում Կլարա անունով որևէ սուրբ, իսկ իր սրճարանը կոչել է Սանտա Կլարա հենց իր պատվին։ Իրավունք տալիս ենք կոնկրետ Դոնիա Կլարային, որը սրճարանից բացի նաև 2 շուն ունի և 2 սիրեկան, չհաշված կաղամուսինը, խոսել հայոց ցեղասպանությունից, թե այս թեմայով միայն երկրների խորհրդարաններում ու կառավարություններում պետք է խոսեն։ Եթե պետք է խոսեն միայն պաշտոնապես, հաշվի առնելով Սետուբալի լողափի ոչ հայեցիությունն ու Դոնիա Կլարայի կասկածելի բարոյական նկարագիրը, ուրեմն մենք իրավունք չունենք աշխարհից պահանջել, որ ճանաչի ու դատապարտի հայոց ցեղասպանությունը, քանի որ այդ աշխարհի անքակտելի մասն են Սետուբալի լողափը ու Դոնիա Կլարան։ Բայց եթե մենք իրավունք ենք տալիս Դոնյային էլ խոսել ցեղասպանությունից, ուրեմն դրանից կարող են խոսել նաև Շրի Լանկայի ահաբեկիչները կամ Ամստերդամի կարմիր լապտերների փողոցում իր շնորհքով հայտնի Իզաբելան, որովհետև նրանք էլ աշխարհի անքակտելի մասն են։ Բիթլիսը կամ Վանը, կամ Կարսը, կամ Մուշը մեզ համար տարածք են դարձել, թե հայրենիք են մնացել։ Մի վախեցեք։ Օրինակ 80 տարի Բոստոնում ապրող 110-ամյա ազատուհին, որի պապը Խարբերթի կարմիր վանքի քահանան էր, ամեն օր ջրում է պատուհանագոքի ծաղիկներն ու չի վախենում, որովհետև ինքը հաղթել է ցեղասպանությանը։ Լույսը խավարի մեջ ընկնում։